Սելայնակիցներ, անցյալ տարի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմը եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմը միասին հայտարարություն տարածեցին, գուժելով, որ Հայաստանի Հանրապետությունը աջակցում է Ադրբեջանին կամ իր աջակցությունն է հայտնում, որ Ադրբեջանում կազմակերպվի COP29-ը։ Մի երկրում, որ այդ պայմանությամբ բռնազավթել էր Արցախի Հանրապետությունը, էթնիկ զտման և ռոցեղասպանության մի տեսակ է ենթարկել Արցախի Հանրապետության բնակիչներին, գերեվարել էր մեր հայրենակիցներին, ներառյալ Արցախի Հանրապետության ռազմաքաղական ղեկավարությանը, գտնվում էր Հայաստանի Հանրապետության տարածքում, զավթել էր Հայաստանի Հանրապետության տարածքի միատված, չէր վերացրել շրջափակումը, շարունակաբար հոխորտում և սպառնում էր Հայաստանի Հանրապետության։ Փոխարեն Ադրբեջանը Հայաստանը վերադարձել 32 գերի։ Այսինքն Ադրբեջանը շարունակում է գերիներին օգտագործել որպես լծակ Հայաստանի Հանրապետության դեմ։ Այսօր քանի գերի մենք ունենք Հայաստանի Հանրապետության, քանի գերի մենք ունենք, որոնք գերեվարվել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, Արցախի Հանրապետության քաղաքացիներ եւ պահվում են Ադրբեջանում։ Հստակ թիվը, հստակ անունազգանուններով հրապարակված չի, մենք չգիտենք քանի օք են։ Բայց մենք գիտենք, որ Ադրբեջանը շարունակելու է գերիներին օգտագործել որպես լծակ Հայաստանի Հանրապետության դեմ։ Երբ կարողանանք կանխել, երբ կարողանանք Հայաստանի գլխից հեռացնել այդ դամոկլյան սուրը, երբ այլևս Ադրբեջանում գերիներ չունենանք, որն է ամենապատե առիթը պահանջելու, որ արցախցիները եւ Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցները վերադարձվեն, եթե ոչ COP29-ն։ Մենք հասկանում ենք, որ եթե այսօր իրանք չվերադարձվեն, ապա հավանականությունը, որ տեսանելի ապագայում կվերադարձվեն, ձգտում է զրոյի։ Միգուցե ընտրություններից առաջ ինչ-որ լավություն անեն, ում պարզը։ Բայց այսօր մենք պետք է օգտագործենք այս առիթը պահանջելու բոլորին վերադարձը, պահանջելու, որ բոլորը վերադառնան։ Այլապես ինչ ենք մենք տեսնում։ Եվրախորհրդանը հանդես է գալիս գերիների վերադարձի պահանջով։ Տարբեր երկրներ բարձրագույն մակարդակով պահանջում են վերադարձնել մեր գերիներին, Ստեղծվել է նախաձեռնող խումբ։ Այլազգիները ակտիվորեն մասնակցում են այդ հարցում, Հայաստանի իշխանությունը լուրը։ Հիմա պատկերացրեք ջանքերը, գնում ասում ես պահանջեք, իրանք ասում են Հայաստանն ինչու է լուր։ Եվ իրոք ուզեմ հասկանամ ինչու է Հայաստանի Հանրապետությունը լուր, ինչու պահանջ չի հնչեցնում։ Կասեք, դիվանագիտությունը ամեն ինչ չի, որ բարձրաձայն ասվում է։ Անփոփոխ նախաձեռն։ Մի նախադասություն։ Բարձրաձայն չասող դիվանագիտության արդյունքները մենք դարձյալ տեսնում ենք, որևէ առաջընթաց չկա։ Մեր եղբայրները ոչ միայն ոչ թե 6 ամիս, շատերը համարյա 4 տարի է դիմանում են։ Շնորհակալություն։